մեզ սպասում են բավականին մարզական ակումբներ։ Պետք է գնանք եւ ներկայացնենք մեր հաջորդ մարզիկներին։ Ուր են ուղևորվում։ Ես ասեմ, Գյումրի։ Վաչագան Ծառուկյանը հայտ է ներկայացրել մասնակցել ով է ուժեղ հեռուստատեսային նախագծին, բայց ամենակարևոր մի բան այստեղ։ Կարին ջան, երևի այս անգամ դու ես նախ ինչ որ մի անակնկալ պատրաստել, հա, Սարգիսի համար։ Հա, մտածել եմ։ Սամանդի տեսքով է։ Հա։ Եվ իրանց ավանդական Գյումրիում։ Ահա, քյալան են։ Ինձ առաջարկեց, որ Լենականում գնան, քյալա պատիվտա, ես չէի լուրջ չէի վերաբերվում, որովհետեւ ողջ ընթացքում միշտ ինքն էր պահանջում, միշտ ինքն էր ուզում, ժինգյալով հացեր ուզում, կարտոշկա էր ուզում, փուր, չայ էր ուզում ուրցով։ Տեսնեն, եթե լավ կմատուցի, լավ կմատուցեմ, բայց մի բան կամ, ինչ հասկացած, ուղղի ես ուզում եթե պարզես լինեմ, եթե այդ ուրցով չայ է, պարզես լինեմ, որ ուրիշ չայ է, այսինքն մի չես հասկացա, էլի։ Ինչ չա։ Ես իրան չեմ իրացի։ Դու որը չայ խմեցիր, ասացիր, որ լավն է։ Ես բարձ ասեմ, եթե բարձվավ, ես քեզ մարտահրավեր եմ անում։ Ես մարտահրավերը ընդունում եմ։ Շատ շնորհակալ եմ ArmFighting Federation-ից եւ իմ մարզիչ Գորգ Այտանջյանից հրավառություն տալու մեզ մարզվելու։ Մենք համագործակցում ենք Ֆեդերացիայի նախակա պարոն Գուգասյանի հետ մոտ 3 տարի եւ ասեմ ի պատիվ ֆեդերացիայի եւ ինձ ես նշանակվել եմ նաեւ Շիրակի մարզում ArmFighting Ֆեդերացիայի պատվավոր նախակա եւ համագործակցում ենք մեր մարզի ֆեդերացիայի նախակայի հետ, Գորի հետ, ով եւ ֆեդերացիայի նախականը եւ մարզչական կողմնություն է ծառայում մարզում, մարզի տարբեր քաղաքական համայնքներում եւ Գյումրիում։ Շիրակի մարզի օլիմպիական կոմիտեի նախագահ Արմեն Պադյանը եւ աշխատանքային ռեզերվներ Գյումրու մասնաճյուղ փողակ նախագահ Լևոն Կեղամյանը մշտապես աջակցում են մեր ArmFighting Շիրակ Ֆեդերացիային, որպեսզի զարգացնենք, լայնենք եւ մասսայականացնենք ArmFighting սպորտաձևը։ Օգնում ենք, ամեն ինչով էլ օգնում ենք, դալիջ ենք դրամադրում, շուրջօրյա բաց է մեր։ Եթե ժամանակի մեջ տեղավորվում են, բոլոր խմբերներ կարող են մեր աշխատանքային ռեզերվներում մարզվել։ Մարզի բոլոր համայնքների մարզատալիչները պատրաստ են ծառայելու ArmFighting Federation-ին, որպեսզի մարզվեն, որպեսզի մասնակցեն մրցումների եւ բերեն մեր մարզին հաջողություններ եւ մեր երկրին։ Ինչ որ կարողանում ենք, անում ենք իշխան սպորտին, իշխան մեր երկրին։ Իսկ դե անում ենք։ Երեք տարուց ավելի զբաղվում եմ ArmFighting սպորտաձևով, մարզում, կրտում եւ դաստիարակում եմ մադաղսերնդին։ Երբ որ ես այդ մարզաձևի համար լսեցի, թե Գովազդով, թե Բանով սկզբնականում որ գնացել էր, ես քսեի թե դրաջան, թե Գյումրիում առանձնապես բան ծանրած մարդը, ըմբշամարդը, մեկե փոքսը սկզում չէի ուզում, բայց առաջի հենց ամսից հետո ես այդ ռեզուլտատը տեսա ու շատ ոգևորված։ Սկսել եմ մարզվել ծնողներիս խորհրդով, զուտ ինքնապաշտպանության համար իմանալ, ունենալ պատրաստակամություն, սակայն մարզվելով ArmFighting Federation-ում, տեսնելով ArmFighting Federation-ի հնարավորությունները, որոշեցի կարիերայով զբաղվել եւ կերտել իմ համար ապագա այս սպորտին։ Կարգապահությունը եւ ընկերասիրությունը այն լավագույն հատկանիշներից են, որոնք նկատվում են Վաճական Ծառուկյանի մոտ։ Ամեն մարդ ուզել իր այրեքեն լավներնի, լավից լավներնի, լավ օրինակ վերցնե կողքինից, լավ ընկերոջից, լավ հորողբորից, լավ հարևանից։ Դե մենք էլ գյումրեցի մարդ, էլի մեկ չեմ թասիբին վերազ մարդիկ ենք, ուզենք, որ վերպրուզիկի սարձի պես հայտով տղա մեծսնենք։ Ծնողին լսող, հարկող տղա ունեմ ամեն ձևով։ Վաճական Ծառուկյանը ArmFighting Շիրակ Ֆեդերացիա մոտ գործեց 4.5 տարի առաջ։ Նա նշեմ, որ ինքը ընդհանրապես ոչ մի սպորտաձևով չէր զբաղվել, կամ զբաղվել էր շատ թույլ, սիրողական։ Հետագա է, դրան բդիերնի ֆիզիկապես ուժեղ, դրան բդիերնի հոգեպես ուժեղ, դրան ամեն ձևով ուժեղ երնի, որ քանի որ մեր երկիրն էլ
4 կողմից թշնամիների կծարանքի տակ են կնգած, կուզենք, որ մեր երեխեքը լավ են, ցիտ տեղա են։ Ես շատ սպորտների եմ տվել, ինքը չցանկացավ։ Փորձեցի այս սպորտաձևը ու ինքը շատ սիրով սիրեց, ինչեւ հիմա գնում է։ Ես շատ շնորհակալ եմ, որ այսպիսի բան կկազմակերպեն, ուկանք ու վերը լավ երեխեք կան, շատ ամուր տեղեք, որ նոր այսօրվա դրությամբ մեր երկրին շատ պետք է, շատ։ Այո, իրականում այդ ամեն ինչը շատ բարդ է, բայց քանի որ ես տեսնում եմ ինձ ապագայում, տեսնում եմ շատ մեծ ռինգներում, պատկերացնում եմ ինձ շատ մեծ ոլորտներում, այդ ամեն ինչը ինձ ներշնչում է, որպեսզի ես կտրեմ անցնեմ այդ ճանապարհը եւ մարզվեմ։ Ձիգ սպորտ է, տղամարդու սպորտ է, այսինքն այնտեղ ուրիշ տարբերակ չկա, Ուժեղը պետք է հաղթես ու ոչ մի բան։ Հանձնվեցիր, հանձնվեցիր։ Ֆեդերացիայի կողմից կազմակերպված մրցաշարին շատ հաջող հանդես կուկա, նու չունի ընդհանրապես պարտություն, մասնակցել է շուրջ 4 անգամ, 4-ում է ճանաչվել է խաղտող, 2018 թվականի ճանաչվել է Հայաստանի Armfighting Federation-ի Հայաստանի չեմպիոն, 2018 թվականի Armfighting Շիրակ Ֆեդերացիայի տարվա լավագույն մարզիկ կհանդիսանա Վաճագան Ծառուգյանը։ Շատ իրեն ոգևորվեց առաջի անգամ, երբ որ ինքը ընկավ առաջի տեղ։ Իրան շատ ոգևորեց ու նորից երկրորդ անգամ էլի հաղթեց Հայաստանի չեմպիոն դառնալով, ավելի շատ ուրախացավ ու հիմա ինքը ավելի շատ շագրգռված է, որ հաղթանակներ։ Հաղթանակ իրան շատ ոգևորեց։ Մարզումները անցկացվում են հիանալի կերպով, ամենաբարձր մակարդակով։ Այո, ես անձամբ շատ շնորհակալ եմ ֆեդերացիայի նախագահ պարոն Ուգասյանին, որ այսպիսի ջանքեր գործադրեց, 16 ուժեղագույններին հավաքեց մի հատեր, այսպիսի մեծ բան կազմակերպեցին։ Հույսերը շատ մեծ են, որ Վաճագան Ծառուգյանը ընդառնում են ամարդերով, կոնկրետ ով է ուժեղ նախագծում կլինի հաղթող։ Ես կարծում եմ, որ այն դեռ շատ մեծ դռներ է բացելու իմ առջև, սա մի քայլ է դեպի ավելի մեծ ռինգներ։ Շատ շնորհակալ եմ այս հնարավորությունը ընձեռելու համար։ Ես հպարտ եմ, որ ինքը սիրելով, ոգևորված այս հաղթանակների հետ մեկտեղ ցկտում է ու ինչպես կաշխատի, որ մինչև վերջ հասնի արդյունքի։ Մասնակիցները 16-ից հավն է տանին, 16-ն է մեր երեխեքն է, Սաղն է, Հայն է, Սիրան, Ջիգյան ու դեմ, 16-ը համայրա տարիքով էլ են, իրանք սաղ 16, այսօր ստեղ 16-ը կարող է 16-ն է մեր պոստին վրա կանգնածել։ Իրանք ստեղ թող ուժը հաղթե ուժեղագույնը, բնականաբար ցանկալի է, ամեն ծնողը գուզե, որ իր տղեն հաղթե, ու շատ հպարտ կլինի, եթե այդ նվաճումը կա Գյումրի, բայց նորից եմ ասում, թող ուժը հաղթե ուժեղագույնը, ես 16-ին էլ հաջողություն կմաղթեմ, բոլորին էլ ցանկանում եմ հաջողություն, 16 մարզիկին թող հաղթի նա, ով ուժեղ է։ Շատ հպարտ եմ, որ ունեմ նման որդի, բայց կցանկանայի ունենալ այսպիսի որդի մեր 4-5 հատ, որ հայրենիքը պաշտպանի, ուժեղ արու զավակ։ Որ կտեսնիս, որ այն մեր մարզիկները այն ադրբեջանցուն ռինգի մեջ ծալենգու, թե երագույնը, թե Արցախի դրոշը վերցնելով վազրով, անկախ քեզնից հերոստատուցի դեմ նստած ավելի շատ կոգևորվես, քան այդ մենք այդ ձևի բալետ կենենք, 16-ից հավն է տանեմ, 16-ի ծնողներին Ղուրբան օր այդպես ցիկ-ցիկ տեղեկ են բերել, թող այդ մեր 16-ի մայրերը, եթե հնար ունի, 16-ատ է բերեն, որ մեր երգիրը չկրանան, բիլակները ծալող չերնի։ Հրապարակի մեջ տեղում են գտնվում։ Ուկայսին։ Հա, մենք անպայման կգանք Հն կարինջը։ Սակայն, սակայն։ Մի րոպե, սա սակույն ու մեզ սուսում։ Սակուն ներս մտա, էս ինչ այ կարինջը։ Ալենը։ Հələ մի րոպե, սա կզանգեմ, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հա։ Մի րոպե։ Էս ինչ չա։ Վիզը փոքեցի, դա քալենը։ Ո՞վ ցոլի վիզը փոքեցի։ Կատակ չի կանոն։ Չէ, ես որ մի բան ասեմ, ցավը տանեմ։ Հիմա ո՞մ ես մանգալը, սակույն։ Սակուն ներս մտավ, լվացվելու աշխի մամ։ Բայց հատուկ բերեմ, որ ինքը ուտի, ախր։ Զանգում եմ, չի վերցնում, չեմ հասկանում։ Ես քան պահանջել եմ նրան, այս են ջանքը։ Կարեն։ Ջան։ Հա, իրականում գլուխը փոքի։ Փոքեցի բայց, ես են ջան։
Լուրջ ես ասում։ Կատակ չեմ ունի։ Բարև տղի ջան։ Բարև ձեզ։ Սակո ջան, տեսակ ինչ արիքով, հատը ցլի վիզը փոգի, եթե որ դու ուտես, որտեղ դունզի թագավորի պես բայ, աղտու ջան։ Չէ, ո՞վ։ Էս իմ համար է սարքը, կարե։ Պետք է սա ուտես, Սակո։ Սա դեր ուտես։ Օշկերա, վիզը փոգի, եթե մի դեպքը սեթը։ Չէ, կարծե չկա։ Սակոն պետք է տա մի չերա ճուտի։ Սակո, դու ուտես։ Իս ի՞նչ է սա։ Կարեն ջան, լեզուն հելավ օրը։ Այսինքն, այսինքն էս ինձ տալի։ Ամենալավ թիկը։ Այ քեզի բա։ Դիկ է ոչ տանգը։ Էս լեզուն է կարել, էս լեզուն պետք է ուտեմ։ Սա։ Ողջունում եմ Կարենին, ապրես Կարեն ջան, շատ լավ ներքյալն են։ Առաջ անգամ եմ ուտում ճիշտ ասած։ Այն տղաներ ո՞նց անցավ Գյումրին։ Լավ, էսեն ջան, լավ։ Շատ լավ։ Մտածում եմ, որ Սարգիս զոհաբերությունների եմ գնում անընդհատ մեջ Կարեն Կարապետյան, անընդհատ ցանկանում է քեզ ինչ-որ մի բանով զարմացնի։ Ուկեսեն ջան, որ գաք Արմավիր քաղաք, ձեզ անակնկալ ունեմ։ Դեռ ոչ մեկ անակնկալ չի արել։ Ինչ ես ուզում։ Ուկեսեն ջան, գիտեմ, որ շատ ուրախանաս այդ անակնկալ։ Իսկ կլնի ախպեր, ես էլ ուրախան։ Ուկեսեն ջան, ինչպես ասում էր Վլադիմիր Իլիչ Լենինը, մեկը բոլորի համար, բոլորը մեկի համար։ Կարեն ջան, Վլադիմիր Իլիչ Լենինը ասել է սովորել, սովորել և սովորել։ Կեսգիշերին Գյումրիից վերադառնալիս նկատեցինք, որ ճանապարհին ավտովթար է եղել։ Ղուկասյանը կանգնեցրեց մեքենան, մոտեցանք, մեքենան դեպի գնացել էր դեպի ձորը։ Լավ է, ռուլը պայք է, կողքից կամաց, տղեք կամաց, սկուշ կպեք է, հետա, գնացիք։ Մենք շտապ մոտեցանք մեքենային, որպեսզի առաջին օգնություն ցուցաբերենք։ Մեքենան շատ ծանր էր, բոլորս հավաքվեցինք և բարձրացեցինք, այդ բարձրացնելու ժամանակ ժողովուրդը ուժերը չհերիքեց, թողեցին պագրիշկեն այդ անիվը, ոչ ծանրությունով մեքենան ընկավ ոտիս վրա, այդտեղ ոտս վնասեցի։ Գնացինք հիվանդանոց, ոտքս նկարեցին բժիշկները, ասացին, որ այդպիսի լուրջ վնասված չունես, թեթևակի հոդախախտ էր եղել։ Գիշերը հանգիստ եք քնե։ Հա, լավ էր։ Ցավում էր։ Ոտս էր ցավում, այդ ագրիշկին սա ծառություն ընկա ոտից։ Կարծում եմ միջև այս ով է ուժեղ նախագծի եզրափակիչ փուլը կապակին վեմ լիովին և կմասնակցեմ և տղաներին կմարզեմ իմ թմին, որպեսզի լավ մասնակցեմ ու կարին թմին հաղթեն։ Ինչով է տարբերվում Էշմիածին քաղաքը։ Էշմիածին քաղաքը սրբատեղի է, եկեղեցիներով, սրբավայրերով։ Սուրբ քաղաք է Էշմիածին։ Սուրբ քաղաք է։ Ուկեսեն ջան, նաև գիտեմ, որ կա լավ ձկներ, լավ մեծ։ Օրինակ ի՞նչ չափի։ Ես գիտեմ, որ այս լավ մեծ ձկներ կան։ Բռնելու տեղ։ Հա, ձուկ բռնելու տեղ։ Հա, կա, լավ։ Քեզ չի հետաքրքրում էս։ Ոչ, չի հետաքրքրում, ես ձուկ բռնել շատ եմ, ուրեմն գնացինք ձուկ բռնելու։ Հիմա։ Հենց հիմա։ Այստեղ կարող խոսք ես տալիս, որ այսինքն ձկներ ենք անելու։ Դե չեմ կարող խոստեմ, բայց մտածեմ, որ կարենք։ Ինչ կարծիք ես։ Պենան Կարենը, Կարենի ուրախությունները ձուկ բռնելու մեջ հələ փորձենք, նրանք Կարենի մոտ ո՞նց է ստացել։ Կարեն ջան, սրա մասին էի ասում ուկեսին ջան։ Ինչ ձկներ կա ստեղ։ Կարաս կա, լոքո կա, սազան կա, շատ տեսակներ կա ուկեսին ջան։ Սարգիսը նորականջիս ասում էր ոցած ձուկ կա, թե չէ։ Դե կարող է եւ լինել էլի, Սակո ջան։ Կարող է անակոնդա էլ լինի։ Դու մարդ ես, կարող քցես ու բռնես։ Կարեն ջան, չհասկացա, լոքո էլ կա ստեղ։ Հա, բան ուկեսին ջան։ Դե տենանք ոնց ես բռնելու կարը։ Ես մի բան եմ մտածել, բայց չգիտեմ կհամաձայնվեք ինձ հետ, թե ոչ, բայց ամեն դեպքում, եթե այսօրվա ձուկ բռնելը նպատակ չունենա, ես կարծում եմ, որ ավելորդ է մեր այսօրվա այստեղ գտնվելը։
Ինչ կարծիք ունեք։ Եկեք այսպես պայմանավորվենք։ Հիմա մրցույթ է գնում եւ երկուսդ փորձում եք ձուկ բռնել։ Ով ձեզանից առաջինը բռնեց, նա ճանաչում է հաղթող։ Իսկ ով հանդիսանում է պարտվող, ինչ է անում։ Ուկասան ջան, թո պարտվողը լողանա։ Ստեղ։ Հա, հենց այս ջրի մեջ։ Համաձայն ես։ Ես համաձայն եմ։ Այսինքն դու մտածում ես, որ հաղթելու ես։ Ես արդեն հաղթած եմ։ Ինչու։ Որտեղ զգում եմ։ Ես մի բան եմ մտածում, օրինակ տես, ձկների հետ խոսացել եմ Ուկասան ջան։ Ասնայ ջները ո՞նց են գցում ախտը։ Ուկասան ջան։ Շվարցիկները միջև այդ բուրգը ուտեն, ես 10 հատ բռնած կլեմ արդեն։ Համաձայն եք այս ամենին։ Ահա, ես համաձայն։ Համաձայն եմ։ Ձեր ձեռքը տվեք։ Պայմանավորում ենք, պարտվողը լողանում է այս ջրում։ Սյո։ Կարճ կա։ Չէ, սարջեն։ Ձուկ չկա, բադերի գորեք աչեր։ Ես պայն մենք երևի կուղևորվենք Գրիբայդով համայնք Արմավիլի մարզի նկարելու Գևորգ Գևորգյանին։ Ճանապարհները աննախիտար վիճակ ունեն։ Հետաքրքիր է, չէ՞, հեծանիվները։ Երեխաները ամեն մի շրջակա գյուղերից հավաքում են այստեղ։ Գալիս են։ Մարզումների ես եկել։ Հա։ Ո՞նց ես։ Լավ, մերսի։ Անունդ ի՞նչ է։ Ուրգեն։ Ուրախ եմ։ Երեխայի ողջույն մեր հյուրերին։ Ողջույն։ Ողջույն երեխաներ ջան, ինչպե՞ս եք։ Լավ։ Ես ուզում եմ տեսնել, ով է ուժեղ հեռուստատեսային նախագծի մասնակից մարզիկ Գևորգ Գևորգյանին։ Ա։ Ողջույն, ո՞նց ես։ Քանի տարեկան ես։ 17։ 17 տարեկան։ Ճանաչում ես մեր երկու տղաներին, հա։ Ո՞ւմ խմբից ես ուզենալու լինել։ Կարեն Կարապետյանի, թե Սարգիս Վարդանյանի։ Այսինքն կուզենաս, որ քո մարզիչը լինի Սարգիս Վարդանյանը։ Այո, ավելի ցանկանում եմ։ Կարեն Կարապետյան, եթե վիճակահանության արդյունքում ընտրվես քո մարզիկը, ինչպես կընդունես Գևորգ Գևորգյանին, սրտաբաց թե։ Իհարկե սրտաբաց, քանի որ ասեմ ջան, այս ծրագրում ես մարզիչ եմ եւ ընդունեմ միանց եւ գործը նրանց լավ պատրաստել։ Ես 3 տարի է ինչ զբաղվում եմ ArmFighting Federation-ում։ Պատրաստում են Գևորգ Գևորգյանին, որ նա մասնակցի ով է ուժեղը նախագծին։ Այդ առաջարկը, որ լսեցի, բաբշե ինձ ուրախացրեց էլի։ Ճիշտ է, խաղերը չեմ նայեմ, հետո չեմ կարում նայեմ։ Չէ։ Հետո երբ որ արդեն իմանում եք, որ հաղթելը, շատ եք ուրախանում, դրանից հետո ենք նոր նայում իր մարտերը։ Ամեն օր պարապում եմ, առավոտները վազում եմ, որպեսզի իմ քաշն էլ բերեմ իր տեղը։ Ես սիրում եմ կոտրող եւ ցավեցնող խնարքներ եւ փորձելու եմ, որ այդ մենամարտերի ընթացքում կատարեմ իմ բոլոր սիրած կոտրող եւ ցավեցնող խնարքները։ Շատ ուրախ ենք, որ մեր համայնքում կա Fighting Federation-ի կենտրոն, որտեղ հաճախում են բոլոր երեխաները, հանդինս ինքն եղբոր։
ArmFighting Federation is the medicine of the sport. If you have a problem with ArmFighting Federation, you can't get a problem. Sport is a problem with the sport. I'm going to go to the sport. Գևոր ջան, գործ ես անում ապր։ Հա, ծնողներս եմ օգնում։ Լավ ես անում ապրես։ Գևոր ես, ինչի ջերմոցներա։ Գնումնիկի։ Չէ, հա։ Հա, ինչու՞։ Հեչ։ Կար։ Հեն։ Են կարկա։ Չէ, սա խակ է, սակ ջան։ Այսօր բախտն է շվերեց, համ ձուկը չկարացանք բռնեինք, համ կլուբնիկն է խակ։ Էլ բախտից է, էլ է ապրես ուշ։ Դու այ Ղուկասյան ջան, ասին գանք մտ կլուբդիկ ուտենք, այն այսօր բախտն է շիբերը, ոչ ձուկա բռնվում, ոչ կլուբդիկ կա։ Ձուկը ձուկը ասպես այսքան ձուկ, ասկի մտ գործ չկա, լայ ախպեր բռնեինք։ Մենք պետք է գնանք ուսակյու համայնք, Արտակ Սիմոնյանի նկատմամբ։ Անդրանիկ Կարապետյանի սանն է։ Կարծում եմ, որ դեռ ժամանակը չի կլուբիկի և մեզ պետք է շտապել։ Շարժվեցինք։ Շարժվենք։ Իմ մարզիչը Անդրանիկ Կարապետյանն է, նա ինձ շատ լավ է մարզում, նա ինձ սովորեցնում է շատ հարվածային։ ArmFighting Federation-ի կողմից բազմաթիվ մրցաշարեր է կազմակերպել Արմավիր մարզում և եղել եմ գլխավոր մրցավար։ Մրցավարության ընթացքում ով է ուժեղ նախագծի մարզիկները բոլորի մենամարտներն է դիտել եմ և բոլորն էլ ուժեղ են։ Թո հաղթի ուժեղագույնը, որովհետև ինձ համար կարևորը ուժեղագույնի հաղթանակն է, որովհետև այդ ուժեղագույնը վաղը միսոր մեր երկինը ներկայացնելու։ Ես բազմաթիվ մրցաշարերի դուրս եմ եկել և ինձ համար կարևոր չի իմ աշակերտը։ Մեկա վերջում գալու է պահը, երբ որ հաղթումա ուժեղագույնը։ Թող այս մրցաշարերն էլ ով է ուժեղը նախագծին, բոլորին ցանկանում եմ անվնաս մենամար, թող հաղթի ով է ուժեղը։ Սա 2018 թվականի Հայաստան ավարտության գավաթն է և ես իմ հակառակորդներին ցանկանայի, որ ձանից շատ զգույշ լինեին, որովհետև նրանց անակնկալ է սպասում ռինգում։ Ցանկանում եմ միշտ հաղթանակով լինենք։ Հայաստանի չեմպիոնին ես եմ եղել և ով է ուժեղ նախագծում, ևս ես եմ լինելու։ Դե Կարեն ջան, թարսեր էլի այսօր, ոչ ձուկ կարացանք, ոչ ձուկ կարացանք բռնենք ուտենք, ոչ այդ կլուբնիկը կարայանք։ Եկի ասել ենք Էշմիածին, ավելով այդ քյուֆտա ուտենք ախպեր։ Հա, ես էլ եմ համաձայն, Էշմիածնի քյուֆտեն շատ համաձայն։ Ախպեր, դե գաս հասնես Էշմիածին քյուֆտա չուտես, դի ոնց էր գնաս ArmFighting Federation, ասենք չպարապես, ոնց կլ։ Մենք պետք է ուտենք, ձեր չէ։ Բարև ձեզ։ Քուրիկ ջան,
Էշմիածնի քյուֆտա ունեք։ Ունենք, իհարկե ունենք։ Բայց լավ ծեծած էլի, որտեղ այսօր հարսորը պետք է 100 հատ։ Ինչ էներ։ Ունենք, իհարկե ունենք։ Կորնջը լուրջ է ասում 100 հատ։ Քիչկա։ Գուրջ ջան 100 հատ մեզի Էշմիածնի քյուֆտա։ Լավ ծեծած։ Ամբողջովին։ Նակով դարած քյուֆտեք։ Ահա, եկավ մեր պատվերը։ Ունի շոտ եկավ քյուֆտի։ Այսը մեր Էշմիածնի քյուֆտա։ Ստեղ քանի քյուֆտա կա։ Ստեղ 20 հատն է։ Բայց այն 80 հատը ինչ ենք անում։ Կդնեմ ձեր հետ կտանեք։ Բարի։ Գորիկ ջան լավ է ծեծած։ Հա, իհարկե լավ ծեծած է։ Բայց կարո՞ղ կարի քլի մի հատ ես ծեծեմ։ Բայց ասել չգիտեմ։ Չէ, ախպեր դու պեճի ծեծես, որ դու ծեծես դել բան չի մնանք։ Բարի օր ձեզ։ Սակո լեշկո։ Եյատե, արի։ Այս իստե։ Այս ինչ ունում որով։ Ալա։ Ոմաս ես բանալ։